Նիկոլ Փաշինյան, առավոտ գիշերով մերքեզի հետարքիր հարց։ Պատեհ անպատեհ առիթով գոռում ես, որ Ղարաբաղյան կլանը հանձնեց Արցախը, չէ՞։ Ինչպես շատ ճիշտ նշել է իմ ընկերներից մեկը Facebook-յան։ Ընդամենը մեկ հարց։ Արդեն տևական ժամանակ ով է հանդիսանում Հայաստանի գշպետը։ Փոքրիկ հուշում անեմ քեզ, այդ մարդը հանձնելով իր ծննդավայր Հադրութը եկել է ծվարել է քո ամորձապարկի տակ եւ ասում էր ադրբեջանցիները Հայաստանի սուվերեն տարածքից սոված կմնան դուրս կգան։ Էդվարդ Ասելյանը ծնունդով որդից է Նիկոլ Փաշինյան։ Հա? Դա Սաքրոնն ասում է մենք ենք տերը մեր երկրի։ Ինչա գուզեմ ասեմ, պարոն Փաշյան, եթե դու շարքային քաղաքացու հարցից, տենց հոգեկան տվայտանքների, ցնցումների մեջ ես ընկել, դե ձերը լավ։ Դու երկրի ղեկավար իրավունք չունես ելնես։ Քեզ պետք է մաքսիմում մինիմում տեղափոխեն հոգեբուժարան, եւ դու ինչ անես։ Բուժվես։ Ապրես։ Ակրոն ասում է դուխով։ Քիշած ենոքավ անտեղ, պարոն Փաշյան։ Հա? Էս են որ օգնիր մեր բադը մայրացավ։ Այս քո զաքերն են, պարոն Փաշյան։ Տնա։ Ապրես, դուխով, ժողովուրդ ջան, դուխով։ Так что մի բանից խոսելուց առաջ մեծ են կապիտուլյանտ։ Ցնցումների մեջ ընկնելուց առաջ, հա? Հասկացանք, թողեք մեր Նիկոլ Փաշյանի հետ խոսամ։ Փորձի լոգիկային տրամաբանությանը մոտ բաներ խոսալ։ Ցույց կտաս մի հատ։ Չթողա, դες քո աջակիցների պես է Սաքրորն։ Գոռանի Նիկոլ վարչապետ։ Ցույց կտաս մի հատ։ Երկրի ղեկավար, ով հանդիպելով իր երկրի քաղաքացիների հետ, խոսելով երկրի քաղաքացու հետ այդ մարդու թևը կքաշի։ Կասի հələ մի գնա, արի ստե արա, բայց խոսում է կնոջ հետ։ Հա? Քու հետն եմ, ջենջ։ Ցույց կտաս մի հատ երկրի ղեկավար, ով իրան այդքան անադեկվատ կպահի։ Եվ խոսելով իրենից առաջ ղեկավար եղած մարդկանց մասին կասի սատկացնելու եմ, կզսնելու եմ։ Դե քանի որ Հայաստանի Հանրապետությունը չունի իրավական համակարգ, ոչ մեկ չի գա այսօր կառավարական ամառոնցի դուրը չի ծեծի եւ չի ասի. Պարոն հոգեկան հիվանդ, դեղերը խմել եք թե չէ։ Խասկենասես ինչա կսեմ, չէ։ Էլի մալ քեզ բացադրենք, որ это не твое. Իդի նաքսույ։ 2026-ին սիկտիր ենք անում համար 16-ին։ Այդ համ ճժերիդ մի քիչ կերտան, это բադերուն։ Կապի մեջ, одноклассников, պարոն Փաշյան։